Արցախի նախկին պետնախարար Արտակ Բեգլարյանն այսօր հայտարարեց, որ անժամկետ նստածույց ու շարժումը է սկսում Երևանում այս փուլում ՄԱԿ-ի գրասենյակի առջև եւ ուղերձեց համայն հայությանը։ Լսենք։ Սիրելի հայրենակիցներ, Արցախը բոլորիս կարիք ունի եւ բոլորիցս կախված անելիքներ կան։ Տեղյակ եք, որ բացի շարունակական խնդիրներից արդեն 2 օրից ավելի է, ինչ Ադրբեջանը լրիվ շրջափակման մեջ է պահում 120,000 մեր հայրենակիցների, այդ թվում իմ ընտանիքը բնականաբար։ Եվ հիմա բոլորս պետք է հասկանանք, որ ինչքան կարողանում ենք, պետք է հնարավորինս անենք Արցախը պաշտպանելու և ցեղասպանության ռիսկը վերացնելու ուղղությամբ։ Կարծում եմ, մենք արդեն ստիպված ենք ոչ ստանդարտ, երբեմն նաև ագրեսիվ գործողությունների գնալ, որպեսի և միջազգային հանրության ուշադրությունը հրավիրենք, և պահանջներ դնենք, և նաև արտնացնենք հայ հասարակության, հայ ժողովրդի զգոնությունը և ուշադրությունը։ Պարոն Բեգլարյանը հիմա էլ ՄԱԿ-ի Երևանյան գրասենյակի դիմաց է, նրան միացել է մի շարք քաղաքացիներ, հասարակական որոշ կազմակերպություններ, միացել են նրա նստածույցին, նրա կողքին են։ Եկեղեցին միջազգային մեր պահանջներին ևս ներողություն եմ խնդրում, միացավ ամենայն հայոց կաթողիկոսի կողմից դիմումներ են հղվել քույր եկեղեցիների պետերին, միջազգային ու միջեկեղեցական կազմակերպություններին։ Մայրաթորի հայտարարության մեջ ասվում է նաև, հորդորում ենք նաև Կովկասի մահմեդականների վարչության նախագահ Շեյխուլ Իսլամ Ալաշուքյուր Փաշազադեին մարդասիրական իր կոչմանը հավատարիմ շոշափելի և առարկայական քայլեր ձեռնարկել ադրբեջանական հրահայիչ գործողությունները բացառելու համար։ Երեկ Երևան ու միջազգային դիվանագիտական առաքելությունների ու կառույցների գրասենյակներին հանձնված նամակների ու երթերը կարծես ևս ինչ-որ արդյունք տվեցին։ Բարեբախտաբար այսպես դիտարկենք, թե ինչ արձագանքներ են առհասարակ ստացել աշխարհաքաղաքական կենտրոններից։ Նախ 3 գրառում կատարեց Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարի խոսնակ Նեդ Փրայսը, գրելով, որ Լաչինի միջանցքի փակումը լուրջ հումանիտար հետևանքներ է առաջացնում և վնասում է խաղաղության գործընթացին։ Կոչ են կանում Ադրբեջանի կառավարությանը վերականգնել միջանցքով ազատ տեղաշարժը, առաջ գնալու ճանապարհը բանակցությունների միջոցով է, ասվում էր Նեդ Փրայսի Թվիտերյան գրառման մեջ։ Հայտարարությունը տարածեց նաև Բաքվում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատան կողմից, որում ասվում էր, որ Լաչինի միջանցքի փակումը լուրջ հումանիտար հետևանքներ ունի և դանդաղեցում է խաղաղագործընթացը, գրեթե նույնը, ինչ ասել է Նեդ Փրայսը։ Այս հայտարարությանը նախորդել էր Եվրամիության դիվանագիտության ղեկավար Ժոզեփ Բորելի մամուլի խոսնակ Պետեր Ստանոյի թվիթը, որում ասվում էր, որ Եվրամիությունը լուրջ մտահոգությամբ հետևում է Լաչինի միջանցքի շուրջ իրավիճակին։ Եվրամիությունը հորդորում է Ադրբեջանին ապահովելու տեղաշարժի ազատությունն ու անվտանգությունը համապատասխան 2020 թվականի նոյեմբերի երկկողմ համաձայնությանը։ Եվրամիությունը մտահոգված է նաև տեղեկություններով, որ Ադրբեջանը դադարեցրել է գազի մատակարարումը Ղարաբաղին, ասվում էր պաշտոնյայի թվիթում, թեպետ ուշագրավ էր, որ Եվրամիության գլխավոր դիվանագետի խոսնակը բնավել չի օգտագործում Լեռնային Ղարաբաղ տեղանունը, իսկ այլ կիրառում է ադրբեջանահաճո Ղարաբաղ տեղանունը։ Ամենայն հավանականությամբ Տոյվոկլարի Բաքու այցելությունից հետո, երբ վերջինս հայտարարեց, թե Բաքուն պատրաստակամ է գնալ Բրյուսելյան լուծումներին, իսկ դրանից հետո էլ, ինչպես հիշում եք, մեկնեց Ստամբուլ, Չաուշօղլուի հետ զրույցից հետո հայտնելով, որ թուրքերը հայ-ադրբեջանական գործընթացներում իբրև առաջարկելու շատ բան ունեն, խոսում է եվրոպացիների պրո-ադրբեջանական դիրքորոշումների մասին։ Ամեն դեպքում, եթե այս շարքից, եվրոպական շարքից անենք ֆրանսիացիներին։ Ի վերջո, Եվրոպան այս պահին ևս գազի խնդիր ունի, ինչպես Արցախը ունի, ու հստակ է, որ Թուրքիայի Ադրբեջանով միջին այսյա էներգետիկ հանգույցի ապահովումը Եվրամիության համար կարևոր է։ Հետևապես չի բացառվում, որ Եվրամիությունն այս պահին խաղում է թուրք-ադրբեջանական կանոններով, քանի որ մենք այդ խաղին հակադրելու այլ սխեմաներ չունենք և օրակարգել չենք ներկայացնում։ Բացի դա, չմոռանանք, որ Եվրամիությունը դիտորդական առաքելությունը, Եվրամիության դիտորդական առաքելությունը շուտով կավարտվի, իսկ այլ ընտրանք այս պահին չկա։ Միակ ընտրանքը կարծես կրկին շարունակում է մնալ ռուս խաղապահ կոնտինգենտի ադեկվատ գործողությունները, որոնք բխում են նոյեմբերի 9-ի երակողմ հայտարարության 6-րդ կետի պահանջներից, այն է ապահովել Լաչինի միջանցքի անխափան
գործունեությունը։ Սակայն միակ հայտարարությունը, որ ստացվեց ռուսական կողմից, խաղապահ կոնտինգենտի օրական զեկույցն էր, որտեղ նշվում էր, որ իրենց վստահված տարածքներում խախտումներ չեն արձանագրվել։ Իսկ մեկը այլ արդեն Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության կողմից տարածված հաղորդագրության մեջ էլ նշվում է, թե Ռուսաստանի Դաշնության խաղապահները բանակցում են Ադրբեջանի ներկայացուցիչների հետ Ստեփանակերտ գորիս ճանապարհը բացելու ուղղությամբ։ Ասել է, թե Ռուսաստանի Դաշնության ՊՆ-ն հակասում է ինքն իրեն։ Խաղապահները խախտում չեն արձանագրում իրենց օրական զեկույցում, իսկ այ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունում պնդում են, որ ճանապարհը փակ է ու բանակցություններ են ընդնանում Բաքվի Բեռնապետի հետ։ Սովորական իրավիճակ Ռուսաստանի համար։ Մինչդեռ հասցեական գնահատականներ են հնչում Ֆրանսիայի ծառայության հաղորդագրություն ստացվեց Ֆրանսիայի արտգործնախարարությունից։ Դրանում ասվում էր, որ Ֆրանսիան կոչ է անում առանց որևէ նախապայմանի վերականգնել Լաչինի միջանցքով երթևեկությունը և ապրանքների մատակարարումը Լեռնային Ղարաբաղ, հարգելով այնտեղ ապրող բնակչության իրավունքները։ Եվ քանի որ Ֆրանսիան այն եզակի երկրներից է, որ իրերն անվանում է իրենց անուններով, ու սեպտեմբերյան սրացումների ժամանակ էլ արեց առավելագույնը ռազմական ագրեսիայի հարցը, մտցնելով ՄԱԿ-ն վտանգության խորհրդի նիստի օրակարգ, ապա արդեն հիմա հստակ է, որ մեր հաջորդ ու առանցքային քայլը պետք է դառնա նույն ճանապարհով պաշտոնական Փարիզի աջակցությամբ կրկին խնդիրը դնել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում ու հասնել հստակ լուծումների։ Այսպիսի կոչեր հնչում են և Հայաստանից, և արդեն Արցախից։ Զսպման այլ միջոցներ, տպավորություն է ստեղծվում, ցավոք այս պահին չկան։